Ապրիլի 25-ին ժամը 17:45-ին ոստիկանության Թումանյանի բաժին ստացվել է հաղորդում 911 ծառայությունից։ Հայտնել են, որ Ալավերդի քաղաքում երեխա է ընկել Դեբեդ գետը։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է 2 տարեկան աղջնակի ինքնությունը։ Նրա 31-ամյա մոր հայտարարության համաձայն իր անզգուշության հետևանքով առանց հսկողության մնացած երեխան Ալավերդու Փիրուզյան թաղամասի երկաթուղային կամրջի հարևանությամբ գտնվող Դեբեդ գետի երկայնքով ձգվող գազատար խողովակի վրա նստած դիրքից ընկել է գետը։ Փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության որոնողափրկարարական միջոցառումներին միացել են ոստիկանության աշխատակիցներ, նաև տեղի բնակիչներ։ Ժամը 18:30-ի սահմաններում մոր նշած վայրից մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա Դեբեդ գետում որոնողական աշխատանքներին մասնակցող քաղաքացին հայտնաբերել է անգիտակից աղջնակին։ Նա տեղափոխվել է Ալավերդի բժշկական կենտրոն, ապա Վանաձորի հիվանդանոց, որտեղից էլ Երևան Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Վանաձորի ճանապարհին երեխան ուշքի է եկել և ըստ նախնական տվյալների նրա կյանքին այլևս վտանգ չի սպառնում։ Որոնողափրկարարական աշխատանքի բարեհաջող ավարտից հետո էլ, սակայն, ոստիկանների միջոցառումները չավարտվեցին։ Հարկավոր էր ճշտել միջադեպի բոլոր հանգամանքները և ճշտեցին։ Ոստիկանության Թումանյանի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նույն օրը ժամը 21:30-ին սպանության փորձ կատարելու կասկածանքով Ալավերդի քաղաքի Դեբեդ թաղամասից բաժին բերման ենթարկվեց երեխայի մայրը։ Նա հաղորդում տվեց, որ ժամը 17:10-ի սահմաններում ապօրինաբար կյանքից զրկելու նպատակով ինքն է իր մանկահասակ դստերը 3-4 մետր բարձրությունից գցել գետը։ Այնուհետև նրան են մոտեցել պատահական անցորդներ, որոնց նա հայտնել է, թե երեխան ընկել է գետը։ Այդ անձինք էլ ազանգել են 911։ Դեպքի արդի ոստիկանության Թումանյանի բաժնում հարուցվել է քրեական գործ սպանության փորձի հատկանիշներով։ Մայրը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Քրեական գործը ոստիկանությունից փոխանցվել է տարածքային քնչական մարմնին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։